Ատամնաբուժական վիրաբուժության հայազգի դոկտոր Արթուր Բուլբուլյանը եղել է Միացյալ Նահանգների առաջին բժշկական թանգարանի առաջին տնօրենը։ Մայո կլինիկայի օդաբժշկական բաժնում իր երկարատև աշխատանքը բժշկական թթվածնային դիմակների վրա հանգեցրեց նոր թթվածնային դիմակի ստեղծումը ռազմական օդաչուների համար։ Նրան հաջողվեց ստեղծել դիմակ, որը ցրտադիմացկուն էր, ներառում էր ռադիոկապով խոսելու համար միկրոֆոն և թույլ էր տալիս օդաչուին առանց դիմակը հանելու խոսել և ուտել։ Թթվածնային դիմակի այս նոր մոդելը A14-ը հաջողությամբ կիրառվեց երկրորդ աշխարհամարտում ամերիկյան և բրիտանական ռազմական օդուժի կողմից։ Դոկտոր Արթուր Բուլբուլյանի անունը մինչ օրս ողջ աշխարհում հայտնի է որպես ռազմական թթվածնային դիմակների գյուտարար, իսկ այժմ ընկեր ժամանակակից թթվածնային դիմակների նախատիպը համարվում է հենց A14-ը։